Blackstone ընկերության աշխատակիցները պահանջում են վերականգնել իրենց աշխատանքը, բացել կապարականգնված ընկերությունը։ Քննչական կոմիտեից չցանկացան պատասխանել քաղաքացիների հարցերին, որևէ մեկը քննչական կոմիտեից չիջավ եւ չխոսեց աշխատակիցների հետ, որից հետո աշխատակիցները որոշեցին շարժվել դեպի Երևան-Սևան մայրուղի, այնտեղ իրականացնելու իրենց խաղաղ ակցիան։ Ճանապարհ ենք ուզում, ձեզից էլ կոպիտ ասած խնդրում ենք։ Հիմա դուք իսկի չեք ուզում ձեր խաղաղ ակցիան ձեր հիմնարկի դեմն արեք։ Խաղաղ ակցիա անում ենք, ոչ մեկ բան տեղ չի դնում, իսկ դա ճիշտ է։ Անում ենք, ապա ներկան։ Ըստ ձեզ ոչ մեկ հաշվի չի առնում, ճիշտ է դա։ Ավել հարցեր մի տուր։ Դե ավել հարցեր չենք տալիս։ Քննչականից էլ այդտեղ մարդ կար, իրանք լավ է տեսան, լավ է գիտեն բոլորն էլ։ Մինչև մեր այստեղ գալն են ասում իրանք, որ այստեղ, որ պետք է պատասխան։ Մեզի ոչ մի բան չի հետաքրքրում, մեզի մեր գործն է հետաքրքրում, մեր աշխատանքը, մենք ոչ մեկ հետ գործ չունենք։ Իրանք էլ հրաման են կատարում։ Կարելի է ցանկ, որ մեր գործ, մեր խոսքը Ուղղակի մեզի լսեք, խոսանք եւ մի բան սառ, պետք է խոսանք։ Ճանապարհից դուրս եկեք, ժողովուրդ։ Մայթով քայլեք։ Այ, ոնց որ ճանապարհից դուրս եկեք։